Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ահա վերջացնում ենք այս տարվա մեծ պահքը, սկսվում է ավագ շաբաթը, եւ ավագ շաբաթի մեջ եկեղեցին կարծես նորից վերհիշի են ամեն ինչը, որ այս ամբողջ մեծ պահքի ընթացքում մենք խոսեցինք, մտածեցինք այդ բաների մասին։ Եվ այսօր եկեղեցին հիշատակում է Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, և պետք է այդ հատվածը կարդանք, բայց եթե ուշադիր եք եղել, երեք եկեղեցին հիշում էր Ղազարոսի հարությունը, սրանք իրար հետ կապված բաներ են, հիմա մենք կկարդանք մի քիչ ավելի 12-րդ գլխից այն հատվածից, որտեղ խոսում է նաև Ղազարոսի մասին։ Ուրեմն Հովհանեսի ավետարանի 12-րդ գլուխն է, 9-ից մինչև 19 տները։ Եվ հրեաներից շատ ժողովուրդ իմացավ, որ նա այնտեղ է։ Եվ եկան ոչ միայն Հիսուսի համար, այլ նաև Ղազարոսին տեսնելու, ում նա մեռելներից հարությանեց։ Իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին, որ Ղազարոսին էլ սպանեն, որովհետև նրա պատճառով հրեաներից շատերը հեռանում էին և հավատում Հիսուսին։ Ուրեմն հասկանում ենք, ինչի Հովհանեսի ավետարանի այս հատվածը կարդալով, հասկանում ենք, թե ինչու էին այդքան շատ ժողովուրդ հավաքվել, երբ որ Հիսուսը մտնում էր Երուսաղեմ։ Մեծագույն հրաշներից մեկն էր եղել, 4 օրյա մեռած մարդուն, արդեն փտած մարդուն հարություն էր տվել Քրիստոսը, և ժողովուրդը հրաշքից զարմացած, սքանչացած, հիացած մոտեցել էին Հիսուսին և մտնում էին, և նրան դիմավորում էին որպես փրկիչ, որպես օծյալ։ Իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին, որ Ղազարոսին էլ սպանեն։ Ի զարմանալի է, չէ՞։ Մեռած մարդը հարություն է առել, երկար ժամանակ հիվանդ, ոչ մի բանով չեն կարողացել գլխավոր քահանաները, փարիսեցիները օգնեն, մարդը մեռել է։ Եվ ահա տեսնում ենք, որ Հիսուսը հարություն է տվել, և փոխանակ ուրախանան, ուզում են Ղազարոսին էլ սպանեն, որովհետև իրանց ծրագրերը խափանվում էր։ Իսկ թվում դուք ուշադրություն եք դարձրել, որ Քրիստոսը, Քրիստոսի բոլոր առակների մեջ միակ առակն է, որտեղ անուն է տալիս, աղքատ Ղազարոսի առակը, միակ առակն է, որտեղ անունով Հիսուսը ասում է։ Ինչի համար գիտեք, որովհետև այնտեղ Աբրահամը հարուստին ասում է, եթե հարուստը խնդրում է Աբրահամին, ասում է, թող Ղազարոսը հարություն առնի, գնա իմ եղբայրներին պատմի, բան, Աբրահամը ասում է, եթե հարությունը լառնի, չեն հավատա։ Եվ ահա այս մի Ղազարոսը, ոչ թե աղքատ Ղազարոսը, այս մի Ղազարոսը հարություն առնում և չեն հավատում, Աբրահամի խոսքը հաստատվում է։ Դրա համար էլ այդ Հիսուսը այդ առակի մեջ աղքատի անունը տալիս է հատուկ Ղազարոս, որ այստեղ էլ Ղազարոսին հարություն տալիս, և հաստատվում է Աբրահամի խոսքը, որ եթե մարդը նախանձա, եթե մարդու սիրտը չար է, ոչ մի հրաշք հնարավոր չի, որ մարդուն դարձի բերի կամ համոզի։ Սա սրտի հարց է, սա ընտրության հարց է։ Եվ ահա շատ հրեաներ Հիսուսին հետևեցին այս մեծ հրաշքի պատճառով, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ այդ նույն շատ հրեաներից շատ-շատերը շատ կարճ ժամանակ հետո ցանկանալու էին Քրիստոսին խաչի վրա տեսնել և Քրիստոսի մահը տեսնել։ Անցանք առաջ։ Հետևյալ օրը, որ շատ ժողովուրդ, որ եկել էին տոնին, երբ լսեցին, թե Հիսուսը գալիս է Երուսաղեմ, արմավենու ճյուղեր վերցրեցին և նրան ընդառաջ գնացին։ Եվ աղաղակում էին, Օֆսաննա, օրհնյալ է Իսրայելի թագավորը, որ տիրոջ անունով է գալիս։ Եվ Հիսուսը մի ավանակ գտավ և նրա վրա նստեց, ինչպես գրված է, թե
Մի վախեցիր, ով Սիոնի դուստր, ահա քո թագավորը գալիս է էշի քուրակի վրա նստած։ Նրա աշակերտները սկզբում չհասկացան այս բաները, բայց երբ Հիսուսը փառավորվեց, այն ժամանակ նրանք մտաբերեցին, թե այս բաները գրված էին նրա մասին, եւ որ իրենք այս բաները արեցին նրան։ Իսկ մարդիկ, որ նրա հետ էին, երբ նա Ղազարոսին գերեզմանից դուրս կանչեց եւ մեռելներից հարուցանեց, վկայություն էին տալիս։ Այս պատճառով ժողովուրդն էլ նրան ընդառաջ գնաց, որովհետև լսեցին, թե նա այդ հրաշքն էլ էր արել։ Իսկ փարիսեցիները միմյանց ասում էին, տեսնում եք, որ դուք ոչինչ չեք կարողանում անել, ահա, աշխարհը նրա ետևից գնաց։ Ուզեմ կարդամ այդ հատվածը, որ այստեղ նշում է Հովհաննես ավետարանիչը Զաքարիայի մարգարեության 9-րդ գլխից 9-10 տները։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է քեզ մոտ, նա արդար ու փրկաբեր է, հեզ և էշի վրա հեծած, այսինքն էշի քուրակի ավանակի վրա, և պիտի բնաջնջեմ կարգը Եփրեմից և ձին Երուսաղեմից, պատերազմի աղեղը պիտի ոչնչանա, և նա խաղաղություն է խոսելու ազգերին, և նրա իշխանությունը ծովից ծով և գետից մինչև երկրի ծակերը պիտի լինի։ Այս հատվածը կարդալուց հետո, այս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ կարդալուց հետո, կուզենայի այսպիսի մի հարց տայինք մեզ. Իսկ ինչ կլիներ, եթե հրեաները ընդունեին Քրիստոսին, չխաչեին Քրիստոսին, ընդունեին որպես այս Զաքարիայի մարգարեությունը, որ կարծացինք, ասում է քո թագավորը գալիս է, խաղաղություն է լինելու, պատերազմները դադարելու են, ահա այսպիսի մարգարեություններ, բայց այս մարգարեության մի մասը միայն կատարվեց, ինչպես տեսնում ենք, ընդունեցին Քրիստոսին այդ պահին, հետո ուրացան և հաջորդ մասը մարգարեության չկատարվեց։ Ինչ կլիներ, եթե ընդունեին։ Պատմաբանները, պատմության մասին խոսողները ասում են, այսպեսի հաստալ անիմաստ է, իմաստ չունի, որովհետև ինչ եղել է, արդեն եղել է, հիմա ինչ կլիներ, եթե սենց լիներ, եթե նենց լիներ եւ այլն, այսինքն պատմական իմաստով այս հարցը հիմարություն է, այսպեսի ասպետ չի տալ, բայց հոգևոր դասեր քաղելու իմաստով շատ կարևոր հարց է, որովհետև Սուրբ Պետրոս Առաքյալը իր երկրորդ թղթում առաջի 20-21-րդ տներում ասում է, որ մարգարեությունները հատուկ մեկնություններ չունեն, հապա Աստծո մարդիկ Սուրբ Հոգով ներշնչված գրեցին, բայց ասում է, հատուկ մեկնություն չունեն։ Այս խոսքի իմաստներից մեկը սա է, որ մարգարեությունը գալիս է, բայց մարգարեությունի կատարումը կախված է այդ մարդկանց ընդունելուց կամ մերժելուց։ Եզեկելի մարգարեության մեջ երրորդ գլխի 16-21-րդ տներում տեսեք ինչ է գրված։ Եվ այնպես պատահեց, որ 7 օր հետո Տիրոջ խոսքը եկավ ինձ ասելով. «Մարդու որդի, քեզ Իսրայելի վրա դիտորդ եմ նշանակել, ուստի իմ բերանից խոսքը պտի լսես ու իմ կողմից պետք է զգուշացնես նրանց. Երբ ամբարիշտին ասեմ, ստույգ մեռնելու ես, ու դու նրան չզգուշացնես ու չխոսես, որպեսզի ամբարիշտին զգուշացնես իր չար ճանապարհներից, որ ապրի, այդ ամբարիշտը իր անօրինության մեջ կմեռնի, բայց նրա արյունը քո ձեռքից եմ պահանջելու. Իսկ եթե դու ամբարիշտին զգուշացնես և նա իր ամբարիշտությունից ուր չար ճանապարհից չդառնա, նա իր անօրենության մեջ կմեռնի, բայց դու քո անձը կազատես. Այսպես էլ, երբ արդարը իր արդարության փշերվի և մեղ կործի, ու ես նրա առջև գայթակղություն դնեմ, նա պիտի մեռնի, քանի որ նրան չզգուշացրիր, նա իր մեղքի մեջ է մեռնելու, և նրա արած արդարությունը չի հիշվելու, բայց նրա արյունը քո ձեռքից եմ
պահանջելու։ Իսկ եթե դու արդարին զգուշացնես, որ արդարը չմեղանչի ու նա էլ չմեղանչի, նա իհարկե կապրի, որովհետև զգուշացվել է եւ դու կազատես քո անձը։ Տեսեք, այստեղ մի քանի բան ասում Եզեքիել մարգարեության մեջ, նախ եւ առաջ ասում մարգարեական խոսքը ինձ եկավ, Աստծո խոսքը ինձ եկավ, թե այսպես է. Ամբարիշտը ամբարշտություն անում, բայց եթե դու զգուշացնես եւ նա դարձի գա, ասում ես հստակ ասում եմ, ամբարիշտը պիտի մեռնի, Աստված է ասում։ Բայց եթե նա դարձի գա, ես ինձ որոշումը կփոխեմ։ Եթե արդարին ասում պիտի ապրի, բայց արդարը մեղք գործի, ես ինձ որոշումը կփոխեմ։ Եթե ապաշխարի կապրի, եթե չապաշխարի իր մեղքի մեջ կմեռնի ու չի ապրի։ Տեսնում ենք, որ Տեր Աստվածը ինչ որ ասում է, այսպես ճակատագիր չի ասում։ Նա ասում է հետևանքները, որ մարդը ոնց վարվի, այդպես էլ կլինի։ Հիշում եք, չէ՞, Մարգարեին ասեց գնա Նինվե եւ քարոզի, ասա պետքա կործանվեք։ Մարգարեն գնաց, քարոզեց, Նինվեցիք պիտի կործանվեին, բայց չկործանվեցին, ինչի՞, որովհետև ապաշխարեցին։ Մարգարեն էլ նեղվավ, ասում է, ոնց Տեր Աստված, քո խոսքն եմ ես քարոզել, բա ոնց եղավ, որ քո խոսքը չկատարվեց։ Տերը ասում է, ապաշխարեցին, ես չեմ մարդու մահը չեմ ուզում, ապա որ մեղավորի մահը չեմ ուզում, ապա որպեսի ապաշխարեն եւ ապրեն։ Հիմա ի՞նչ եք կարծում, եթե Ադամը մեղ գործել, մեղ չգործեր, չլսեր Սատանային, ապա Աստծո խոսքը պայեր, ի՞նչ կլիներ։ Հաստատ գիտենք ի՞նչ կլիներ, չէր վտարվի դրախտից եւ հավիտենական կյանքը, մարդկությունն էլ ապագա ուրիշ ձևով կապրեր, բայց քանի որ նա այսպես արեց, փոխվեց մարդկության պատմությունը։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե նա լսեր Աստծուն, Աստծո այցելության պահին եւ ապաշխարեր, չհամարեր, ուրիշ բան կլիներ։ Բոլոր հայրերը ասում են, որ Աստված կներեր եւ կվերականգներ։ Ի՞նչ կլիներ, եթե Նոյի ժամանակ, Նոյը, որ 100 տարի կառուցում էր տապանը եւ քարոզում էր մարդկությանը, ի՞նչ կլիներ, եթե մարդիկ լսեին, չմերժեին Նոյի պատգամը, ջրաղեղ չէր լինի, ուրիշ բան կլիներ։ Աստված կփոխեր իր որոշումը, բայց տեսնում ենք, որ Նոյից բացի ոչ մեկ չապաշխարեց։ Եվ այսպես ի՞նչ կլիներ, ի՞նչ կլիներ, ի՞նչ կլիներ։ Եվ սա այսպես է, Տեր Աստվածը որոշումներ է կայացնում մարդկանց համար, ոչ մի մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի, բայց Աստծո սուրբ մարդիկ սուրբ հոգով լցված գրեցին, որպեսզի մարդը կարդա, հաշվի առնելով անցյալը, հաշվի առնելով Աստծո սիրտը, որոշում կայացնի, որպեսզի, եթե Աստված բարկացած է, փոխի իր որոշումը, բայց մարդիկ տեսնում ենք, որ շատ են համառում, նույնիսկ Ղազարոսը հարություն առավ, չուզեցին լսեն եւ ուրեմն ապաշխարեն։ Ուկասի ավետարանի 13-րդ գլխից եմ կարդում, այս Երուսաղեմ մուտքից առաջ եղած դեպքերը, մի փոքրիկ այս դեպքերից կարդամ։ Հիսուսը Երուսաղեմին մոտենալուց այսպիսի խոսքեր է ասում. Երուսաղեմ, Երուսաղեմ, մարգարեներին կոտորող եւ քեզ ուղարկվածներին քարկոծող, քանի անգամ ուզեցի որդիներիդ հավաքել, ինչպես հավն էր ձագերին հավաքում թևերի տակ, բայց դուք չուզեցիք, ահա ձեր տունը ձեզ ավերակ պիտի թողնվի։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ինձ այլևս չեք տեսնի, մինչև գա ժամանակը, երբ կասեք, օրհնյալը գա, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով։ Տեսեք, ինչ է ասում Հիսուսը. Երուսաղեմ, քանի անգամ կամեցա քեզ իմ թևերի տակ հավաքել, ինչպես հավն է իր ձագերին հավաքում, բայց դուք չուզեցիք։ Տեր Աստվածը դարերի ընթացքում քանի անգամ այցելություն արել Երուսաղեմին, շատ անգամ այցելություն արել Երուսաղեմին, որպեսի հավաքի, որպեսի այդ մարգարեությունները, բոլոր մարգարեությունները կատարվի, ինչպես Զաքարիայի մարգարեությունը կարդացինք. Սիոնի աղջիկ, ուրախացիր, քո թագավորն է գալի, էլ կռիվ չի լինելու, խաղաղություն է լինելու, օրհնություն է լինելու, բայց դուք չուզեցիք, դուք չուզեցիք։ Դրա համար այդ որոշման պատճառով, Երուսաղեմի կայացած որոշման պատճառով ձեր տունը ձեզ ավերակ պիտի թողնվի։ Կարդանք Ղուկասի ավետարանի 19-րդ գլխից մի փոքրիկ հատված, 41-44, էլի շատ, էլի կապված այս
Հիսուսի մուտքը Երուսաղեմ։ Երբ նա մոտեցավ քաղաքին, տեսավ եւ լացես նրա վրա ասելով. Գոնե այս քո օրվա մեջ գիտենայիր, թե ինչումն է քո խաղաղությունը, սակայն հիմա դա ծածկվեց քո աչքերից, որովհետեւ օրեր պիտի գան վրատ, երբ թշնամիները պիտի շրջապատեն քեզ չորս կողմից, պաշարեն ու ամեն կողմից նեղեն քեզ, եւ հիմնահատակ պիտի ավերեն քեզ եւ սպանեն զավակներիդ, քարը քարի վրա պիտի չթողնվի, որովհետեւ չճանաչեցիր քո այցելության ժամանակը։ Ահա տեսնում ենք, որ Հիսուսը լաց է լինում հրեաների համար, լաց է լինում Երուսաղեմի համար, որովհետև մի շատ անգամ այցելել է, շատ անգամ հնարություն է տվել ապաշխարելու, դարձի գալու, դա մերժել են, ասում է գոնե այսօրը ճանաչեիր, այսինքն այդ օրը, որ մտնում է հաղթական մուտքը իր Երուսաղեմ, գոնե այսօրը ճանաչեիր, որպեսզի փրկվեիր, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ հրեաները այդ ժամանակով Աստծո ժողովուրդը ինչ որ բաներ նախընտրելով մերժեց Աստծո որդուն Հիսուս Քրիստոսին։ Շատ հաճախ մեր հետ էլ կարող է այսպես լինի, գիտեք, սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը մի քանի անգամ, շատ անգամ այցելություն անում մեզ, որպեսզի մենք որոշում կայացնենք, եւ մեր որոշումից է կախված մեր հետագա ընթացքը Աստծո հետ այս աշխարհում հավիտենականության մեջ, մեր որոշումից։ Տերը հավատարիմ է, իր խոսքի հետև նա կանգնած, բայց մեր որոշումից, ինչպիսի որոշում էլ որ ընդունենք, ահա դրանից է կախված Աստծո հետակա գործողությունները։ Ինչ կլիներ, եթե ընդունեին Հիսուսին, չխաչեին, ինչ կլիներ, եթե ընդունեին որպես Մեսսիա, չգիտենք, բայց միգուցե ուրիշ բան լիներ, տիրոջ փրկությունը ուրիշ ձևով լիներ, միգուցե, մենք սա չգիտենք հաստատ, բայց հաստատ գիտենք, որ եթե մենք չմերժենք Աստծուն, իր այցելության ժամանակ երես չդարձնենք Աստծուց, մեր ապագան լավը կլինի, եթե մերժենք, եթե հրաժարվենք, շարունակենք մեր ինքնակամ ընթացքը Աստծուց հրաժարվելով, մեր ապագան լավ չի լինի։ Եվ մենք չգիտենք, քանի անգամ Տերը այս հնարավորությունը կտա, քանի անգամ տիրոջ ողորմությունը կլինի։ Եսայի մարգարեություն, 11-րդ գլուխ։ Եվ Հեսեի բնից մի գավազան պիտի դուրս գա, մի ճյուղ պիտի ընձուղվի նրա արմատներից, և տիրոջ հոգին նրա վրա պիտի հանգչի, իմաստության և հասկացողության հոգին, խորհրդի և զորության հոգին, գիտության և տիրոջ երկյուղի հոգին, նրա հաճույքը տիրոջ երկյուղն է, նա ըստ իր աչքի տեսածի չի դատելու, ոչ էլ իր ըստ իր ականջի լսածի հանդիմանելու, այլ արդարությամբ պիտի դատի աղքատներին, և երկրի հեզերի համար ուղղությամբ պիտի հանդիմանի, և իր բերանի գավազանով երկրին պիտի հարվածի, և իր շուրթերի շնչով ոչնչացնի անբարշտին, արդարությունը նրա մեշքի գոտին է լինելու, և հավատարմությունը նրա երանքի գոտին, և գայլը բնակվելու է գառան հետ, և ընձայռուծը ուլի հետ է պարկելու, և հորթուկն ու կոյրունը և պարարտ ձվարակը միասին պիտի լինեն, և մի փոքրիկ երեխա առաջնորդելու է նրանց, և կովն ու արջը արածելու են, նրանց ձագերը միասին պիտի մակաղեն, և արյուծը ինչպես եզը հարդ է ուտելու, և կատնակեր մանուկը իժի անցքի վրա է խաղալու, և կաթից կտրված մանուկը ձեռքը քարբիի բույնի վրա է դնելու, նրանք չեն վնասելու և չեն կործանելու իմ ամբողջ Սուրբ լեռան վրա, քանզի ամբողջ երկիրը լցվելու է տիրոջ գիտությամբ, ինչպես ջրերը ծածկում են ծովը։ Միգուցե սա էր լինելու, երբ որ Քրիստոսին ընդունեին հրեաները, ահա տիրոջ լեռան վրա Երուսաղեմում այս հրաշքն էր կատարվելու, մահն էր վերանալու, որից հետո ամբողջ աշխարհում էր տարածվելու, այդ օրերին Հեսեից մի արմատ է լինելու, որ կանգնելու է ժողովրդներին դրոշ լինելու համար, հեթանոսները նրան են փնտրելու և նրա հանգիստը փառայեղ է լինելու։ Իհարկե այս մարգարեությունը մենք հիմա կարդում ենք, քանի որ չընդունեցին Քրիստոսին, ասում ենք երկրորդ գարուստի ժամանակ է լինելու, նոր երկինք, նոր երկրի, իհարկե ճիշտ ենք ասում,
բայց ես այն մարգարեն չի ասում երկրորդ գալուստի ժամանակ, ասում է եթե ընդունեն, այսպես է լինել, չընդունեցին, հիմա երկրորդ գալուստին ենք սպասում, բայց եթե ընդունեն, հեթանոսները ասում է գալու են, նրան են մոտենալու, այսքան այս մարգարեությունը կկատարվեր, եթե հրեաները խոնարվեին, բայց չկատարվեց, կամ մի մասը կատարվեց, կամ ամբողջությամբ կկատարվի երկրորդ գալուստի ժամանակ, որովհետև հրեաները մերժեցին։ Լինելու այդ օրը, որ հեթանոսները նրան են փնտրելու եւ նրա հանգիստը փառահեղ է լինելու։ Եվ լինելու է, որ այդ օրը Տերը նորից երկրորդ անգամ իր ձեռքը մեկնելու է, որպեսզի վերականգնի իր ժողովրդի մնացորդին, ովքեր պահպանվել են Ասորեստանից, Եգիպտոսից, Պաթուրեստանից, Քուշից, Ելամից, Սենարից, Եմաթից եւ ծովի կղզիներից, եւ նա դրոշ կբարձրացնի ազգերի համար եւ կհավաքի Իսրայելի տարագյալներին եւ Հուդայի ծրվասներին կհավաքի երկրի 4 ծայրերից։ Եվ Եփրեմի նախանձը վերանալու է, Հուդայի թշնամիները բնաջինջ են լինելու, Եփրեմը Հուդային չի նախանձելու, իսկ Հուդան Եփրեմին չի նեղելու, այլ նրանք փղշտացիների ուսերի վրա դեպի արևմուտք են թռչելու, միասին կողոպտելու են արևելցիներին, իրենց ձեռքը Եդովմի ու Մովաբի վրա է դնելու, Ամոնի որդիները նրանց են հնազանդվելու, և Տերը ամբողջովին բնաջնջելու է Եգիպտոսի ծովի լեզուն, և քամուս աստկությամբ իր ձեռքը շարժելու է գետի վրա, և հարվածելով դրան 7 առուների է բաժանելու, և մարդկանց ցամաքով անցնելու է տալու, և իր ժողովրդի մնացորդի համար, որ Ասորեստանից մնալու են, մի պողոտա է լինելու, ինչպես Իսրայելը երգավ Եգիպտոսից դուրս գալու օրը։ Եսայի մարգարեություն 62-րդ գլուխ։ Սիոնի պատճառով չեմ լռելու, և Երուսաղեմի պատճառով չեմ հանգստանալու, մինչև նրա արդարությունը լույսի պես չծագի և նրա փրկությունը բոցավառ ջահի պես։ Եվ հեթանոսները պիտի տեսնեն քո արդարությունը և բոլոր թագավորությունները քո փառքը, և քեզ մի նոր անուն պիտի տրվի, որ Տիրոջ բերանը պիտի անվանի, նաև փառքի պսակ պիտի լինես Տիրոջ ձեռքին և արքայական թագ քո աստծո ափում, այլևս քեզ չեն կոչվի լքված, ոչ էլ քո երկիրն այլևս ավերակ կկոչվի, այլ դու պիտի կոչվես իմ հավանածը, իսկ քո երկիրը ամուսնացած, որովհետև Տերը քեզ հավանում է և քո երկիրն ամուսնանալու է, որովհետև ինչպես երիտասարդն է ամուսնանում կույսի հետ, այդպես էլ պետք է քո որդիները քեզ հետ ամուսնանան, և ինչպես Փեսան է ուրախանում հարսով, այդպես էլ քո Աստվածը պիտի ուրախանա քեզնով, քո պարիսպների վրա, ով Երուսաղեմ դետեր եմ դնել, ամբողջ օրը ու գիշերը նրանք երբեք չպտի լռեն, դուք, ով Տիրոջը հիշատակողներ, մի լռեք, և նրան դադար մի տվեք, մինչև հաստատի, որ Երուսաղեմի օրհնությունը դարձնի երկրի վրա։ Տերը երդվել է իր աչով և իր զորության բասկով, ճշմարիտ քո ցորեն այլև թշնամիները որպես կերակուր չեմ տանում, և օտարների որդիները չպտի խմեն քո նոր գինին, որի համար դու աշխատեցիր, այլ հնձողները պիտի ուտեն այն ու Տիրոջը փառավորեն, և հավաքողները պիտի խմեն իմ սուրբ սահարներում։ Անցեք, անցեք դարպասներից, պատրաստեցեք ժողովրդի ճանապարհը, ուղեցեք, ուղեցեք լայնուղին, քարերը մեջտեղից հեռացրեք, դրոշ բարձրացրեք ժողովրդի համար։ Իրապես Տերն ազդարարեց մինչև աշխարհի ծայրերը, ասացեք Սիոնի աղջկան, ահա քո փրկիչը գալիս է, ահա նրա հատուցումը նրա հետ է, և նրա գործը նրա առաջ, և նրանց պիտի կոչեն սուրբ ժողովուրդ, Տիրոջ ազատագրվածներ, և պիտի կոչեն փնտրված, չլքված քաղաք։ Ահա գալիս է քո թագավորը, Սիոնի աղջիկ, ահա քո փրկիչը գալիս է, և այսպես է լինելու, մենք տեսնում ենք, որ այդպես չեղավ, Երուսաղեմը ավերվեց, կործանվեց, և այս բոլոր խոստումները անցան նոր Երուսաղեմին եկեղեցուն, բայց եկեղեցին էլ գիտեք, կախված է մեզանից, ինչպես ենք մենք մեզ դրսևորում, նույն ես օրհնությունները, որ խոստում ունենք, որպես նոր Երուսաղեմ, նոր եկեղեցի, ինչպես հին Երուսաղեմը, հին եկեղեցին այս խոստումները ունեին և չկատարվեց իրանց վրա, Քրիստոսը մտավ, իրանք մերժեցին և ավերվեց, կործանվեց, պատերազմ եղավ, հրեաներին ոչ չհասցրեցին, 2000 տարի փախստական էին, թափառողներ, այդպես էլ եթե
Հիմա մենք, հիմա Աստուծո եկեղեցին մենք, որ Աստուծո ժողովուրդ ենք։ Եթե չընդունենք Տիրոջ պատվիրանները, մերժենք, հրաժարվենք Աստուծո ժողովուրդ լինելուց։ Մենք մեր կամքով շարժվենք Աստծո կամքը մերժելով, նույն բաները մեզ ա լինելու, այսինքն այն խոստումները, որ կան, չի լինելու։ Եվ ահա Քրիստոսը մտավ Երուսաղեմ, մաքրեց տաճարը։ Տերը ուզում ա մտնի մեր սրտիս ներս, մաքրի մեր սիրտը, մաքրի մեր հոգին, մեր էությունը, մեր ամբողջությունը, որպեսզի մենք Սուրբ Հոգով լցվենք, որպեսզի Աստծո հետ հաղորդակցություն ունենանք, փառավորենք իր Սուրբ անունը։ Եթե մենք չմերժենք, եթե մենք խոնարհվենք, այս բոլոր բաները մեր վրա կլինեն։ Եթե մերժենք, Տիրոջ բարկության բաժակը պիտի խմենք։ Եսայի 65:17-25. Քանի որ ահա ես նոր երկինք և նոր երկիր եմ ստեղծում, և առաջինները պիտի չհիշվեն և չպտի մտաբերվեն։ Իսկ դուք պիտի ուրախանաք և ցնցակ հավիտյանս հավիտենից դրանով, որ ստեղծում եմ։ Քանի որ ահավասի Երուսաղեմը բերկրանք եմ ստեղծում, և նրա ժողովուրդը ուրախություն։ Եվ պիտի ցնցամ Երուսաղեմի վրա, և ուրախանամ իմ ժողովրդով, և նրա մեջ այլևս լացի ձայն ու ողբի ձայն չի լսվելու։ Եվ այնտեղ այլևս սակավ օրերով մարդուկ չի լինելու, ոչ էլ ծեր, որի օրերը լրացված են, որովհետև երեխան 100 տարեկանում պիտի մեռնի, բայց 100 տարվա մեղավորը պիտի անիծվի։ Տներ պիտի շինեն, և իրենք մնակվեն, այգիներ տնկեն, և դրանց պտուղ ուտեն, նրանք չեն շինի, որպեսի ուրիշը բնակվի, նրանք չեն տնկի, որպեսի ուրիշը ուտի, որովհետև իմ ժողովրդի օրերը ծառի օրերի չափ պիտի լինեն, և իմ ընտրյալները երկար պիտի վայելեն իրենց ձեռքերի գործը, այլևս զուր պիտի չհոգնեն, և թշվառություն չարչարանքի համար որդիներ չպտի բերեն, քանի որ նրանք Տիրոջ օրհնյալի սերունդն են, նրա զավակներն էլ իրենց հետ։ Եվ պիտի լինի, որ նրանք դեռ չկանչած ես պիտի պատասխանեն։ Եվ քանի դեռ խոսում եմ, պիտի լսեմ։ Գայլը, գառը միասին են արածելու, արյուծը ցլիկի հետ խոտ է ուտելու, և ոցի կերակուրը հող է լինելու։ Նրանք չեն վնասելու և չեն ապականելու իմ ամբողջ Սուրբ լեռան վրա, ասում է Տերը։ Ահա այսպես կլիներ Երուսաղեմը, եթե ընդուներ Քրիստոսին։ Ահա այսպիսի ողորմություններ, այսպիսի օրհնություններ տեսնելով հեթանոսները գալու էին, միանալու էին այդ օրհնյալ ժողովրդին, փառաբանելու էին Աստծուն, բայց մենք տեսնում ենք, որ առաջի Իսրայելը, հրեաները Քրիստոսին մերժեցին, և այս բոլոր խոստումները եկավ Քրիստոսի եկեղեցուրա, մեր վրա, նույն խոստումները և նույն օրենքները։ Հիմա ժողովուրդը մեզ տեսնելով, Քրիստոսի եկեղեցին տեսնելով, պիտի տեսնի է թշնամությունը վերացած, տարբեր տեսակի, տարբեր կոչումի, տարբեր հասակի մարդիկ միասին են ապրում, խաղաղություն կա, թշնամին չի կարողանում մեր մեջ թշնամություն սերմանել, մեր հոգիների թշնամին չի կարողանում եկեղեցու մեջ իրեններին այսպես առաջ բրդել և այլն, և ժողովուրդը շրջապատը պետք ա տեսնի և մոտենա, և ահա Աստծո թագավորության այն թագավորությունը, որ մերժեցին հրեաները, մեր մեջ պիտի առաջանա, և մեր միջոցով պիտի տարածվի, եկեղեցու միջոցով պիտի տարածվի, և շատ ու շատ մարդիկ պիտի փրկվեն, բայց սա կլինի, եթե մենք հնազանդվենք, եթե մենք լսենք Քրիստոսին։ Ինչ կլինի, եթե չլսենք, ինչ կլինի, եթե լսենք։ Պատմական իմաստով ինչ որ եղել է, արդեն եղել է։ Հիմա ես չենք կարող ասել, եթե ընդունեին, ով պետի խաչեր, ով պետի մատներ, եթե չընդունեին, արդեն եղել այսպես, բայց մարգարեությունների մեջ տեսնում ենք մարգարեությունները, որ դեռևս չեն կատարվել, մինչդեռ գրված էին հենց ճիշտ այդ պահի համար, երբ որ Քրիստոսը մտնում էր Երուսաղեմ։ Ես հատուկ այդ հատվածները կարդացի, որտեղ գրած է, որ Սիոնի աղջիկ ուրախացիր Տերը մտնում է, քո թագավորը գալիս է, և նկարագրած էր ինչ ա լինելու այդ ժամանակ։ Եվ հիմա այս օրը մենք որպես Սիոնի աղջիկ, որպես Երուսաղեմի զավակներ, որպես եկեղեցու զավակներ, ահա մեր թագավորն արդյոք Քրիստոսը, թե այդ մարդիկ, որ փառաբանում էին, մեծարում էին նրան, հետո ասելու են, մենք թագավոր չունենք, մեր թագավորը կայսրն է։ Ինչ ենք մենք ասելու այս կյանքի մեջ, ինչ որ ասենք, դրա հետևանքները քաշելու ենք։ Նույն բան ասում է Պողոս առաքյալը Ռոմեացիների թղթում, 2-3 հատված կկարդանք, որպեսի տեսնենք, որ նույն բանն ասում,
նաև սիրելի եղբայր Սուրբ Պողոս Առաքյալը։ Եղբայրներ, իմ սրտի փափակն ու աղոթքն է առ Աստված, Իսրայելի համար այն է, որ նրանք փրկվեն, քանի որ վկայում եմ նրանց համար, որ նախանձախնդիր են Աստծո հանդեպ, բայց առանց գիտության։ Շատ նախանձախնդիր էին, բայց առանց գիտության, չեն ճանաչում Աստծուն, չեն ճանաչում Աստծո Մեսիային, բայց նախանձախնդիր էին, եւ այս նախանձախնդրությունը առանց գիտության քայքայեց իրանց։ Որովհետև Աստծո արդարությունը չհասկանալով եւ իրենց արդարությունը հաստատել ուզելով չհպատակվեցին Աստծո արդարությանը։ Որովհետև Աստծո արդարությունը չհասկանալով եւ իրենց արդարությունը հաստատել ուզելով չհպատակվեցին Աստծո արդարությանը։ Միթե մենք այսպես չենք վարվում շատ հաճախ։ Միթե մենք չենք մերժում Աստծո արդարությանը եւ ուզում ենք մեր արդարությունը հաստատենք։ Պետք է խոստովանենք, որ այսպես ենք ապրում։ Որովհետև Քրիստոսն է օրենքի ավարտը ամեն մի արդարության համար, որ ամեն մեկի արդարության համար, որ հավատում է։ Կկարդանք 11-րդ գլխից 11-ից 12-ը։ Ուրեմն ասում եմ, միթե սայթակեցին, որ կործանվեն, քավլիցի, այլ նրանց անկումով հեթանոսներին փրկություն եկավ, եւ նրանց, որ նրանց նախանձը գրգռի։ Իսկ եթե նրանց ընկնելը աշխարհին հարստություն եղավ, եւ նրանց նվաստությունը հեթանոսներին, նվաստությունը հարստություն հեթանոսներին, ապա որքան ավելի կլինի նրանց լիությունը։ Ասում եմ, որ հրեաների մերժելով Տեր Աստվածը իր ծրագիրը չկանգնեցրեց, ուղղակի փոխեց, եւ ահա հեթանոսների միջոցով նրանց ընկնելը, նրանց մերժելը ձեզ համար, այսինքն մեզ հեթանոսներիս համար փրկություն եղավ։ Իսկ ինչ կլինի, ասում եմ, եթե հանկարծ նրանք ընդունեն։ Սա ամբողջ աշխարհի համար փրկություն կլինի։ Ինչ կլիներ, եթե այն ժամանակ ընդունեին Քրիստոսին, ինչ կլիներ Քրիստոսի հարությունից հետո ընդունեին Քրիստոսին, չմերժեին։ Ինչ կլիներ, Պողոս Առաքյալը ասում է, եթե հիմա էլ նույնիսկ ընդունեն, փրկություն կլինի։ Մենք աղոթում ենք ամբողջ աշխարհի խաղաղության համար, մենք աղոթում ենք Իսրայելի համար, որպեսզի ընդունեն Քրիստոսին, չնայած եկեղեցիներ ուղղակի աղոթում են Իսրայելի համար, ուղղակի աղոթում են հրեաների համար, միջդեռ Պողոս Առաքյալը աղոթում է, որպեսզի նրանք դարձի գան, Քրիստոսին ճանաչեն։ Այսօր շատ եկեղեցիներ կան, շատ քարոզներ եմ լսել, ասում են, մենք օրհնում ենք Իսրայելին, մենք աղոթում ենք Իսրայելի համար, թող տենց մնան, ոնց որ կան։ Նույնիսկ շատ եկեղեցիներ հրեական երգեր են երգում, հրեական երգեր են տարածում, ես ինքը շատ եմ սիրում հրեական երգեր, լսում եմ, բայց սա այսպես որպես կրոնական, որպես համարյա քրիստոնեական բան են ներկայացնում, միջդեռ տեսնում ենք, որ սա ավետարան հակառակը։ Պողոս Առաքյալը աղոթում է, որ հրեաները դարձի գան, եթե իրանք մնան նույն այս վիճակում, փրկություն չի լինելու։ Եվ նրանք այսօր, որ պայքարում են, այն ժամանակ պայքարում էին Քրիստոսի դեմ, այսօր պայքարում են Քրիստոսի եկեղեցու դեմ, Քրիստոսի եկեղեցին ո՞նց է աղոթում իրանց համար, Քրիստոսի թշնամիների համար, այսինքն աղոթում է, որ դարձի գան, եթե այսպես աղոթում են, ճիշտ ենք անում։ Բայց եթե ուղղակի ասում ենք, իրանք հրեա են, իրանց համար աղոթում ենք Աստծո ժողովուրդին, ավետարանը ասում է, իրանք Աստծո ժողովուրդ չեն, ավետարանը ասում է, իրանք ասում են հրեա, բայց իրանք հրեա չեն, Սատանայի ժողովուրդ են։ Ավետարանը այսպես ասում, ասում է, իրանք Սատանայի ժողովուրդ են, ասում են հրեա ենք, բայց Սատանայի ժողովուրդ են, որովհետև դեմ են Քրիստոսին։ Ուրեմն մենք պետք է աղոթենք հրեաների համար, որպեսզի նրանք դարձի գան, պետք է աղոթենք ամբողջ աշխարհի համար, որպեսզի դարձի գան, բայց նախ եւ առաջ մենք պետք է չմերժենք Աստծուն, չմերժենք Քրիստոսին, այդ ոգևորությունը անցնում է, եթե մենք մերժենք Քրիստոսին, ահա տեսակ ոգևորված ժողովուրդ ընդունեց, Փարիսեցիները ասին, թող լուր մնա, Քրիստոսն ասեց, եթե լուր մնան, նույնիսկ քարերը կաղաղակեն, իրա խաչելության ժամանակ քարերն էլ աղաղակեցին, ճաքեցին, արևը աղաղակեց, խավարեց, բան, բայց մարդը որ չի ուզում ընդունի, չի ընդունում, ավելի շուտ կսպանի հարություն առած Ղազարոսին, խաստեք ընդունի, ավելի շուտ կմերժի այդ արևի խավարումը, քարերի ճաքը, գերեզ դատար գերեզմանը, հեքիաթներ կհորինի, որտեղ չի ուզում ընդունի,
Մարդը մնում է մարդ, մեղավոր մարդը մնում է մեղավոր մարդ։ Ես ինչ չեմ այս բաները ասում, որ մենք մտածենք իրանց մասին ու իրանց անիծենք մեր մտքում։ Ես ասում եմ, որ մենք նայենք հանկարծ նույն բանը մենք չանենք։ Որտեվ նույն բանի պատասխանը հատուցումը նույնն է լինելու։ Ահա այսօր Աստված իր ձեռքերը տարածել է մեզ կանչում է։ Այսօր մտնում է Երուսաղեմ, մենք բոլորս գնացինք, այդ ճյուղերը վերցրինք, վերեցինք, մեր տներում կախեցինք, բան ի՞նչ է սրա խորհուրդը։ Տերը մտավ, մաքրեց Քրիստոսը, մտավ, մաքրեց տաճարը։ Արդյոք թույլ ենք տալի, որ Սուրբ Հոգիով Տերը մաքրի մեր տաճարը, որ մեր սիրտն է, Սուրբ Հոգու բնակարանը, թե մենք մեր ուզածն ենք անում։ Ես չեմ հանդիմանում ձեզ, ես հարց եմ տալիս։ Անկեղծ ասում եմ, չեմ հանդիմանում, հարց եմ տալիս։ Այսպես իմ տոնին ես, ես ինքս իմ վրա եմ ջղայնացած, այսպես ջղայնացած եմ խոսում։ Հարց եմ տալիս, ամեն մեկս թող հարց տա իրան։ Արդյոք ես չեմ մերժում Քրիստոսին, արդյոք ես ընդունում եմ Քրիստոսին որպես իմ Տեր, իմ Փրկիչ, իմ Թագավոր, թե ես ուրիշ տերեր ունեմ, ուրիշ փրկիչներ ունեմ, իմ անձն այնց ղեկավարում, իմ ցանկություններն այն իմ իշխանները։ Եթե մերժենք, կստանանք հատուցումը, եթե ընդունենք, կստանանք հատուցումը։ Տերը տա, որ այստեղ նստածներիցս բոլորը ընդունեն Քրիստոսի կամքը, Քրիստոսի առաջարկած ավետարանը, Քրիստոսի առաջարկած փրկությունը, չմերժենք Քրիստոսի արյունը, մոտենանք այդ հարության օրվանը, խաչելությանը, որպեսզի անկեղծ սրտով նոր ստեղծագործություն որպես փառավորենք հարության մեջ ամենասուրբ երրորդությանը, հորը, որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։